Ուրեմն Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե, այսպես նա ցույց տամ, ինձ կարդամ, լսեք նաև, հա։ Ուրեմն համար так, 52 դրոբ 101 09 ՆՎ, в общем, 21։ Հիմա կարդամ, լսեք, բարեր Կուդավ ջան։ Հիմա կարդամ, լսեք առաջնային հատվածը, այստեղ մի հատ դրական բան է, այն որ ուղարկել են այս պրոստիտուտկա գանդոնները, կայանում է նրանում, որ սրանք իմ կարգավիճակը ամրագրել են։ Հեսա ձեզ կցուցադրեմ եւ դա նաեւ կներկայացնեմ Facebook-յան էջերով։ Ուրեմն գրավոր տեղեկացում քրեական վարույթ չնախաձեռնելու մասին։ Ուրեմն 25-ը 06-2025 թվականին ՀՀ նախագահի պաշտոնակատար Ռոբերտ Սիմոնյանը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել գլխավոր դատախազին։ Ինչքան հնարավոր է ձեզ մատուցեմ մի հատ, հա, չեմ կերևա թե չէ։ Մի րոպե։ Հիմա, ուրեմն այս գլխավոր դատախազին հասցեագրված, ու նաև ոչ միայն գլխավոր դատախազին, կարդամ, լսեք, հա, մի հատ ումա հասցեագրված։ Так, գլխավոր դատախազին, так, հետո քննչական կոմիտեի նախագահ, ԱԱԾ տնօրենին, ՀՔԿ նախագահին։ Մի խոսքով, այս գանդոնը գլխավոր դատախազ կոչվածը ուղարկում է Արտաշատի, Արարատի մարզի դատախազություն։ Արարատի մարզի դատախազություն կոչվածը ուղարկում է քննչականին։ Այն դեպքում, որ սա նախ չի մտնում սրանց լիազորությունների, իրավասությունների մեջ, որովհետև նախագահի, վարչապետի համակարգերի դեմ կատարված հանցագործությունները, ազգի պետության դեմ կատարված հանցագործությունները սրանց իրավասության լիազորությունների մեջ չի մտնում։ Երկրորդ պրոբլեմը, որ այսօրվա վրա փաստացի այս տեղեկանքի ձևով, որը ներկայացված է, նախ պիտի լինի որոշում։ Որոշում, որը ամրագրված լինի 4 հատվածից. ներածական, նկարագրական, պատճառաբանական, նոր վերջում եզրակացություն։ Այսինքն ամբողջությամբ պետք է ներկայացված լինի հանգամանքները, հանցագործության մասին փաստագրական տվյալները, որի շրջանակներում նշված հանցագործության մասին հայտարարությունները, վերցրի քննության առարկա դարձվի։ Նախ սկսենք այն նորությունից, որը ուղարկվել է դատախազ կոչված պոռնկածիներից։ Ուրեմն Ալմաթայի հռչակագրի վերաբերյալ, որը կոնկրետ փաստացի հիմնավորում է, որ սրանք 91 թվականից կատարել են պետական դավաճանություն, ազգի դեմ ցեղասպանություն, սակայն այդ ցեղասպանության եւ այդ պետական դավաճանության, պատերազմի հրահրում եւ այլն, պետբյուջեի թալան, ազգի պետության ոչնչացման ծրագիր եւ այլն, սրանք ամբողջությամբ ամրագրված է եղել այս պոռնկածիներին ուղարկված նամակներով, այլ հանցագործության մասին հայտարարություններով, նաև։